Aç iç kısayı. Aspan tabi. Çelişki. Aç sağ görüşme. Այժմ մենք գտնվում ենք Նինոց Մինդայի կոմունալ ծառայության շենքի դիմաց, որտեղ ծառայության աշխատակիցները դատարկում են նոր աղբամանները, որոնք գնվել են քաղաքապետարանի կողմից, մոտ 100 նոր աղբամաններ։ Իսկ թե որտեղ եւ երբ կտեղադրվեն վերոնշյալ աղբամանները, մենք դեռ կանրադառնանք մեր առաջիկա եթերների ընթացքում։ Մուսանի համանները մենք ստացել ենք այսօր Մերիայի կողմենի 100 հատ։ Մենք դադարենք այստեղ մինչև իրենք կան հավաքեն։ Մերյան երե բաժանակի ուրդի բաժանում վեր գեղերը իր քաղաքի որքան չի դին։ Այսինքն որտեղ կբաժանվի, որ գյուղին որքան, դա կորոշի քաղաքը։ Այո, քաղաքապետարանը կորոշի։ Ձեր գործը այժմ դերը դատարկել։ Ստանալն է դադարել ու վերջացնել։ Thank you.